երբ միասին էինք, երանելին խենթացել էր։ Ու խենթությունից տիեզերքը ժպտում էր։ Արեգը մեր ջերմից թաքնվել էր ստվերում։ Երբ միասին էինք, զմայլվել էին նույնիսկ եղանակները։ Մեր հայտնվելուց օրերը խճճվել էին։ Ոչ աշունն էր իր նման, ոչ էլ ամառը։ Երբ միասին էինք, քրտնել էր քաղաքը, տենդի մեջ էր հողագունդը, ծառերը հրճվանքից բազմագույն էին հագել, ու աշխարը կարծես տոնում էր մեր հայտնությունը։ Երբ միասին էինք, բարին ու սերը նվաճել էին ողջ տիեզերք։